Երեխաներ, դուք բոլորդ էլ գիտեք, որ մայիսի 9-ի կապակցությամբ Գիտության և կրթության նախարարությունից մեր դպրոց ստուգողներ են գալու։ Մտնելու են դասարաններ, տարբեր հարցեր տան երկրորդ համաշխարհային պատերազմից։ Դրա համար ես անցած ամբողջ դասը նվիրել եմ այդ թեմային՝ երկրորդ համաշխարհային պատերազմ։ Այսօր նույնպես, ուրեմն մենք կամրապնդենք այդ գիտելիքները, հույսով եմ ինձ այդ օրը խայտառակ չեք անի։ Մուսիկյան, ամենահասարակ հարցը քեզ տամ։ Երկրորդ համաշխարհային պատերազմում հաղթանակը ո՞վ է տարել։ Ազնիվ խոսք, ես չեմ տարել։ Մուսիկյան, ես ամբողջ դասը նվիրել եմ դրան, դու ես ինչ ապուշ պատասխան ես տալիս։ Կարող է ինձ խայտառակ անես այդ օրը։ Նորից եմ կրկնում։ Երկրորդ համաշխարհային պատերազմում հաղթանակը, Մուսիկյան, ո՞վ է տարել։ Սպարտակին հարցրի, կարող է ինքն է տարել։ Մուսիկ, ճիշտ էր ասում ինձ Նիկո Խոսյանը, ինչ տգետ դասարանը, չպետք է ես վերցնի այս դասարանը։ Տեղում նստեք բոլորդ, հեսա գալիս։ Ты меня не понял, помнишь, на перроне ты стоял в агонии, а я в вагоне. Я вернулась только, ты уже. Ես չեմ հասկանում, ով է մեր դպրոցում զբաղվում երեխաների ընդունելությամբ։ Ինչ ա եղել, տիկին Մեսրոպյան։ Երեքի գայում հարցում եմ անցկացնում այս պատերազմի համար համաշխարհային, որ ստուգումները պետք է գան։ Մուսիկյանին հարցնում եմ, Մուսիկյան, երկրորդ համաշխարհային պատերազմում հաղթանակը ով ա տարել։ Ասում է, ազնիվ խոսք, ես չեմ տարել։ Ասում եմ, հասարակ հարց ա, ով ա տարել։ Ասում է, չգիտեմ, կարող է Սպարտակն ա տարել։ Մուսիկյանն ա ասում։ Այո։ Սուտ ա ասում, 100% ինքն ա տարել։ 100%։ Սա դասարան չի, սա ուսման չի, և սա դպրոց չի, տգետների ժողովածու։ Ինչ է պատահել, տիկին Մեսրոպյան, հանգստացեք, պատմեք։ Երեքը գայում դաս եմ տալիս, Մուսիկյանին հարցնում եմ երկրորդ համաշխարհային պատերազմում հաղթանակը ով տարավ։ Վերակենում ասում է, ազնիվ խոսք, ես չեմ տարել։ Ասում եմ, տղա ջան, մտածի, ես քեզ ինչ եմ հարցնում, հարցնում եմ, հաղթանակը ով տարավ։ Ասում է, ես չեմ տարել, կարող է Սպարտակն ա տարել։ Դուք պատկերացնում եք, նյարդայնացած դուրս եմ գալիս սենյակից, տեսնում եմ մեր հարգարժան ուսմանսվարին։ Նույն պատմությունը պատմում եմ, պատկերացնում եք, այդ տգետը ինձ ինչ ա պատասխանում։ Ասում է, Մուսիկյանն ա հաստատ տարել։ Տիկին Մեսրոպյան, ես լիովին կիսում եմ ձեր վրդովմունքը և գտնում եմ, որ այս հարցը արմատականորեն պետք է լուծվի։ Ուղղակի այստեղ մի նրբություն կա, ասեցիք երրորդի գն էր, հա, երևի։ Այո, երրորդի գն։ Ախր դրանք էլ մի բան որ տանում են, էլ հետ բերել չկա։